ծխում էր հայրիկս ու հիմա էլ չի ծխում, որովհետև մենք երեխաներով հավաքվեցինք, իրան համոզեցինք, արդեն այսօր չի ծխում։ Մարին Շինուայր համայնքի միջնակարգ դպրոցում է սովորում։ Իր հասակակիցների եւ դպրոցի կոլեկտիվի հետ համատեղ աշխատանքի արդյունքում ծխելու դեմ են պայքարում։ Ծխախոտի վատ ազդեցության մասին ոչ միայն իրենք են տեղյակ, նաև շրջապատին են փորձում իրազեկել։ Ես այսօր որ հասնեմ տուն, անպայման խորհուրդներ կտամ ծխող մեր ընտանիքում ապրող ծխող մարդկան, որ ծխել վնասակար է առողջությանը։ Ընտանիքի արդեն բոլոր անդամները գիտեն, որ ծխելը շատ վնասակար է։ Հակագովաս ծխելու դեմ այս խորագիրն էր կրում դպրոցում կազմակերպված միջոցառումը։ Աշակերտները ծխելու վնասակար ազդեցությունը ներկայացնում են տեսականորեն, նաև նկարների միջոցով։ Այնպիսի երեխաներ, որոնք ստանդարտ օգտագործում են մասշտաբես, նոամբանք չկա, եւ սա մեր երկար տարիների աշխատանքի արդյունքն է նաեւ։ Նման միջոցառումները մասշտաբես դրական ազդեցություն են ունենում, նշում են դպրոցի մանկավարժները։ Աշակերտներին վատ երևույթների մասին իրազեկելու արդյունքում մասշտաբես հասնում են նպատակին։ Այդ միջոցառումները հիմնականում իրենց նպատակակետին հասել են։ Արդեն նրանք գիտակցում են, թե ինչ է իրենից ներկայացնում այդ ծուխը, այդ նիկոտինը, որոնք մարդու վրա կարող են շատ բացասաբար ազդեցություններ գործել։ Շատ մեծ միջոցառում է, եթե ուշադիր թերթում ենք Facebook-յան էջերը, տեսնում ենք, որ հանրապետության համարյա 900-ի մոտ դպրոցներ արդեն մասնակցում են, Միջոցառման արդյունքում ընտրվել են 3 նկարներ, որոնք կուղարկվեն մայրաքաղաք, սոցիալական կայքերում կտարածվեն։ Այն նկարները, որոնք կայքերի օգտատերերի կողմից ավելի շատ հավանումներ կստանան, հեղինակներին խրախուսական մրցանակներ կտրվեն։